Եվ այսպես հարգելի բարեկամներ, պարզ է դառնում, որ ռուս-ուկրաինական ռազմական գործողությունների պատճառով արդեն Վրաստանում մարդիկ հնարավոր է սովի մատնվեն այն պատճառով, որ Վրաստանի պարենային ընդերքների պաշարները սպառվել է։ Արդյոք այս խնդիրը կա Հայաստանի Հանրապետությունում, և ինչ նոր խնդիրների կարող է Հայաստանը բախվել կամ կլինի այդ խնդիրները, թե ոչ, տեղեկացնում են Հայաստանի պետական մարմիններից։ Հարգելի բարեկամներ, Հայաստանի պետական մարմինների տեղեկացնում են, որ Հայաստանը ունի բավարար պաշարներ, և սննդի այդ պաշարները դերևս բավարար են, կարող են երկար ժամանակ Հայաստանի Հանրապետության ժողովրդին ապահովել։ Նաև պետք է անդրադառնանք նրան, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ ազգությամբ ռուսները գալիս են Հայաստան, և շատերը, ովքեր աշխատում են IT ոլորտում, շատ երկրներ Ռուսաստանի քաղաքացիների մուտքը արգելել են, հենց այդ պատճառով նրանք գալիս են Հայաստան։ Առավոտյան վատ լուր ստացանք երրորդ նախագահից, նրան շտապ տեղափոխել են հիվանդանոց։ Սերժ Ազատի Սարգսյանը, Հայաստանի երրորդ նախագահը, հերթական անգամ չէր ներկայացել դատարան։ Նրա փաստաբան Մակինյանը դատի նախորդ օրը բժշկական փաստաթուղթեր ներկայացրել, ըստ որի Սերժ Սարգսյանի առողջական վիճակը վատացել էր նախորդ օրը երեկոյան, բայց կոնկրետ որևէ հիվանդություն չէր նշվել թղթում, ինչը կասկածելի էր դատավորի համար, և վերջինս պնդեց, որ հաջորդ դատավարության նիստին Սերժ Սարգսյանը ներկայանա անձամբ և ներկայացնի, թե կոնկրետ ինչն է եղել բացակայության պատճառը։ Տարոն Չախոյանն իր Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակել, որին կից գրել է. Սերժը մի քանի րոպե տարբերությամբ սեփական ստերի մեջ մոլորվածի պես ընդամենը մի քանի րոպե տարբերությամբ անում է իրար ֆունդամենտալ հակասող հայտարարություններ։ Մեկ ասում է, բանավոր պայմանավորվածություններ չեն եղել, իսկ ընդամենը մի քանի րոպե անց հայտնում է, որ բանավոր պայմանավորվածությունների հիման վրա դադարեց ապրիլյան պատերազմը։ Սա ոչ առաջին ու ոչ էլ վերջին դեպքն է, երբ Սերժը հակասում է ինքը իրեն, իսկ Սերժի վերջին մոտ 1.5 ժամ տևողությամբ հարցազրույցի ողջ պատկերը ներկայացված է մի քանի վայրկյան տևողությամբ տեսանյութում։ Նյութի աղբյուր liveblog.am։ Խառնաշփոթ Երևանից Մոսկվա թռչող ինքնաթիռում։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ նման բան դեռ չէր եղել։ Մարտի 7-ին Երևանից Մոսկվա թռչող ինքնաթիռը հարկադիր վայրեջք է կատարել Սամարայում։ Այս մասին հայտնում է Կուրումո ճոթանավակայանի մամուլի ծառայությունը։ Ինքնաթիռում թռիչքի ժամանակ 10 ամսական երեխան խնձոր ուտելիս սկսել է խեղդվել։ Միջադեպի պատճառով ինքնաթիռի հրամանատարը որոշել է վայրեջք կատարել։ Վայրեջքի ժամանակ երեկոյան ժամը 8-ին օդանավակայանում աղջկան արդեն սպասում էին շտապ օգնության բժիշկները։ Նրան զննել են, ապա տեղափոխել հիվանդանոց, գրում է ԿԱՊ Սամարան, այս պահին երեխայի կյանքին վտանգ չի սպառնում։ Ինքնաթիռը օդ է բարձրացել ժամը 21:18-ին։ Իդեպ նման իրավիճակ առաջին անգամ չէ, որ տեղի է ունենում։ Սամարայի օդանավակայանում վթարային վայրեջք է կատարվել օդանավում գտնվող երեխայի վատ առողջ լինելու պատճառով։ Փոքրիկ ուղևորը ջերմություն ուներ։ Նյութի աղբյուր liveblog.am